Ոչ մեկնաբանություն։ Ես բացատրեցի։ Ես ոչ մեկնաբանություն չեմ տալի։ Օրենքով սահմանված կարգով իրականացվում է այս գործընթացը։ Հասկանալի՞։ Ասում եմ, օրենքով սահմանված կարգով է իրականացվում։ Ձեզ կբացատրեն գործընթացի բոլոր մեխանիզմը։ Քաղաքում վախի մթնոլորտ մասին հայտարարում է։ Ինչ վախի։ Նման բայ ես առաջ անգամ լսում, խնդրում եմ դիմումով դիմեք ոստիկանության բաժին։ Մենք կհրավիրենք Վարուժան Ներսիսյանին, մեր մոտ տնանք այդ ինչ ահաբեկությունն է։ Ասաց, որ դուք ասել եք, որ նման բան տեղի չի ունեցել։ Ասում, նման բան տեղի չունեցել, ես ավելի շատ որ մեկնաբանություն չկա։ Այդ ինչ։